Սեպտեմբերի 8-ին քրիստոնեական բոլոր եկեղեցիները նշում են մեծագույն սրբուհու, Աստվածածնի ծննդյան տոնը։ Այն ուխտի օր է հատկապես Տիրամոր անունը կրող եկեղեցիներում։ Էջմիածնի Սուրբ Գայան Էվանքում ամենայն հայոց հայրապետի հանդիսապետությամբ մատուցված տոնական պատարագին մասնակցում էին եկեղեցու բարերարներ, հյուրեր, ուխտավորներ, պատարագիչներ, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դասերակության կենտրոնի ղեկավար Զաքարիա Ծայրագույն Վարդապետ Բաղումյանը։ Ըստ ավանդության Մարիամը ուխտի զավակ էր, ծնողները բարեպաշտ մարդիկ էին։ Հայրը Հովակիմը սերում էր Թագավորի և Մարգարե Դավթի ցեղից, մայրը Աննան քահանայապետ Ահարոնի ցեղից էր։ Նրանք երկար տարիներ զավակ չեն ունեցել և ուխտ են արել երեխա ունենալու դեպքում մանկան ընծայել Աստծուն։ Այդ տարիներին անպտղությունը անպատվություն և Աստծուց անիծված լինել էր համարվում։ Հովակիմն անդադար աղերսում էր Աստծուն դուրս բերել իրեն այդ անպատիվ վիճակից։ Աննայի և Հովակիմի աղոթքները լսելի են եղել։ Գաբրիել հրեշտակապետը հայտնել է Հովակիմին ու Աննային, որ նրանք դուստր կունենան և կանվանեն Մարիամ, իսկ ժողովուրդները կցնցան այդ ծնունդով, քանի որ նրա միջոցով ողջ աշխարհին փրկություն կշնորհվի։ Ծնողներն իրենց ուխտի համաձայն 3 տարեկան մանկանն ընծայել են տաճարին, որտեղ Մարիամն ապրել և կրթություն է ստացել 13 տարի։ Չկա որևէ քրիստոնյա, որը չիմանա Սուրբ Կույսի հղիանալու և Աստվածորդուն աշխարհ բերելու պատմությունը։ Աստվածածինը բոլոր ժողովրդների համար հեզության, խոնարհության, սիրո խորհրդանիշ է։ Հայոց բոլոր եկեղեցիներում նրա նկարն է զարդարում Սուրբ Սեղանը։ Աստվածածինն էլ մյուս մայրերի նման ապրեց այդ տարապանքը, ցավը, բայց նաև լուր տարավ այն ամեն ինչ, որ իրեն վերապահված էր։ Ուստի պատահական չէ, որ եկեղեցին աստվածամոր կերպարի մեջ շեշտում է անսահման խոնարհության պարագան։ Աստված սիրում է խոնարհներին և հակառակ է անբարտավաններին։ Ինչքան էլ որ մենք կարողանանք գիտությամբ լցվել, օրենանք նյութական հարստություն և այլն և այլն, բայց խոնարհությունն է, որ զարդարում է մեզ, ուժ է տալիս մեզ, և Աստված այդ խոնարհներին բարձրացնում է ավելի ու ավելի։ Մարիամ Աստվածածինը համարվում է ընտրյալ անոթ, որը մասնակցում է փրկության ծրագրի իրագործմանը։ Եկեղեցու նվիրապետությունում Տիրամայրը բարձր է դասվում սրբերից և հրեշտակներից։ Մարիամ անունը մեկնաբանվում է իբրև լուսավորյալ և Աստծուց սիրված։ Մարիամ Աստվածածնի ծննդյան օրը նաև անվանակոչության օրն է՝ Մարիամ, Մերի, Երանուհի, Սրբուհի, Պերճուհի, Մարի անունը կրողների։ Լիաննա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։